Sportային karateի աշխարհի քառակի եւ Եվրոպայի 7-ի չեմպիոն Հայաստանի կարատեի միության հիմնադիր Կամո Ունանյանը շուրջ 26 տարի մենամարտելուց եւ տարբեր վարկածներով հաղթելուց հետո այսօր բախվում է կառավարության անտարբերությանը։ Մարզիկը նշում է, որ իրեն ֆինանսական որևէ օգնություն պետք չէ, միայն վերաբերմունք։ Ես սպորտային կարատեի քառակի աշխարհի քառակի եւ Եվրոպայի 7-ի չեմպիոն եմ տարբեր վարկածներով։ Այսինքն սպորտային կարատեն ունի 4 պաշտոնական ոչ եւ արդեն տարբեր վարկածներ։ Դեռ 97 թվականին Հունգարիայում Միշկոլս քաղաքում արծաթե մեդալակիր եմ դարձել երեխաների միջև ու արդեն 99 թվականին ոսկե եմ ձեռք բերել աշխարհի առաջնությունում ու կարող եմ ասել վստահ, որ 26 տարին դա շատ-շատ երկար ժամանակ է եւ 26 տարի մնալով բարձունքում դա շատ բարդ է։ Այսինքն իմ առաջի աշխարհի մեդալը եղել է 97 թվականին ու վերջի աշխարհի մեդալը եղել է 2022 թվականին WSF վարկածում Չեխիայում, որտեղ հաղթեցի համ թուրքի, համ ադրբեջանցի մարզիկին եւ դարձա աշխարհի չեմպիոն 4 անգամ WSF վարկածով։ Հաղթանակները շատ-շատ են եղել, որովհետև քրտնաջան աշխատել եմ, նաև ցանկալի կլներ, որ նայեք, ես 3 տարի նաև Ղազախստանի կողմից եմ մասնակցել կադետ եւ յունիոր, հա, ոչ մեծ ասակ, եւ ցավալին էն է, որ Ղազախստանում այդ ուշադրությունը ավելի մի քանի անգամ ավելի շատ է եղել, քան ստեղ։ Ստեղ կարելի ասել, ընդհանրապես չի եղել։ Չգիտեմ պատճառը որն է, առավելևս այս վերջի տարիներում, խոսում ենք այս վերջի տարիների մասին, չգիտեմ պատճառը որն է, ես իմ ուղերձի մեջ ասեցի, կոչիս մեջ ասեցի, եթե մարդիկ սպասում են, ես իրենց պետք է դիմեմ, նման բան չի կարա լինի։ Ուստեղ իմ անհատական սպորտսմեն լինելու մասն է խոսքը, թողենք ֆեդերացիան, ազգային ֆեդերացիան ընդհանրապես չանդրադառնանք, ես նաև Հայաստանի կարատեի միության հիմնադիրն եմ, որը որ արդեն մի քանի տարի շարունակ մասնակցել է տարբեր մրցաշարերի, տարբեր վարկածների աշխարհի եւ Եվրոպայի։ Ես այնպես էի արել, որպեսզի սպորտսմենները ստանան աշխատավարձ ամսական, հովանավոր ունեինք մեր ինչ շատ հարազատ Լիլիթ Կարապետյաններ Մոսկվա բնակ, եւ մաքսիմալ այնպես էի արել, որպեսզի սպորտսմենը ստանա աշխատավարձ, ընդ աբանիմենտ բասեին, աբանիմենտ տրենաժորնի զալ եւ այլն, ու մենակ 2021 թվականին 4 անգամ մրցումների եմ տարել տղաների, նաեւ ես եմ մասնակցել, հետո 2022-ին, նոր 23-ին Ռումինիայում Շիտորիու Եվրոպայի առաջնությանը, ու այսքան ժամանակ ու երբեք ոչ մի բան ոչ պետությունից չեմ ուզել, բայց այսքան ժամանակ մեկը մի հատ նույն սպորտի նախարարությունից, հա, սպորտի գիտության կրթության նախարարությունից մի անգամ մեկը չզանգեց, ասի, Կամո ջան, շնորհակալ ենք էլի, որովհետև քո ստեղծած կազմակերպությունը, հա, տարբեր վարկածներով մեր երկիրն է ներկայացնում, ու թող հանկարծ չասեն, որ այդպես լիքը ֆեդերացիաներ կան, չկա այդպես լիքը ֆեդերացիաներ։ Այդպես կարող է մեկը ինչ որ բացելա 10 հոգի պատվալում պարապասնա, դրանց մասին խոսքը չի գնում։ Խոսքը գնում է լուրջ կառույցի մասին, որը որ անդամ է 3 տարբեր լուրջ համաշխարհային վարկածներով, հա, այդ մենք գնում ենք ներկայացնում ենք Հայաստանը, Հայաստանի կարատեի միությունը համաշխարհային կարատեի ֆեդերացիաների միության անդամ է, Շիտորիոյի անդամ է, Շոտոկանի անդամ է եւ այլն, եւ այլն, ու դրանք բավականին լուրջ մրցաշարեր են։ Եվ ոչ մի անգամ մեկը չզանգեց, ասեց, շնորհակալ ենք, որ գնում ես, ամեն ինչ անում ես, որպեսզի մեր դրոշը բարձրանա, ու մեզանից էլ ոչ մի բան չես ուզում, ֆինանսի մասնա խոսք էլի, ոչ մի բան չենք ուզել, ոչ մեկից, ուղղակի դա նորմալ երևույթ է, որ գնացինք, հա, հաղթեցինք, եկանք եւ այլն, կամ ես այդպես բան եմ ստեղծել, ինձ պետքա, ինձ պարտադիր պետքա հրավիրեն, շնորհակալություն հայտնեն իմ առած գործի համար, ոչ միայն իմ հաղթանակների համար, նաև իմ առած այն գործի համար, որ ես ստեղծել եմ
mi-a dat caruț, vorbă, nerca iasnuma, mi-a ambog ce andra pe tuțiun. Mi-a dat pohuț, ies în ce asistă care cazgă în Federația Nantanra pe Hanan, care este mai mecit, mi-a ce mai sigur, mi-a dat pohuțul atenție în șor. Mai ուշադրություն ուշադրություն եղավ, ոքի միջ հեղափոխությունը մեր Հայաստանում կարատեի հետ կապված մեր ներքին, հա, ասենց խնդիրներ ա եղել եւ այլն եւ այլն ու դրանից արդեն կառավարության եւ վաղթվամոտ եղել ա թույլմացություն, ասենց ասեմ, բայց չեմ ասի որ նախկինում տենց ինչ որ Naik, învăț Federația, Azgen Federația în Nahagan, ele asti ce anradarnă, ele anradarnă, men. Azgen Federația în Nahagan, uriș marter, ima uriș marta, ima en martna, vor normal zbahvuma, a, dranov. Iskmiceve, uriș marter, a, vor, întanapeș, cer zbahvuma, îndicel, e tulima tunera racionum, petucian, a, sportin aharu tunum, karate i handep. Ceea ce mă gândesc mai ce Ինչ այնտեղ կա որ սպորտի հանդեպ ավելի լուրջ դրամատրվածություն այնտեղ կա որ այդտեղ չկա։ Հրավիրում էին, մեծարում էին, շնորհավորում էին, ասենք հյուսիսային Ղազախստանի Ակիմ, հա, Ակիմ Սևերո-Ղազախստանսկի օբլաստի, ասենք ասեմ, ասենք այնտեղ Մասուրովը, Տուրլիխանը սպորտի նախարարը ինձ 16 տարեկանում մաստեր սպորտա տվե կոչումը, հա, քաղաքապետը, հա, որ այդ սպորտի, նո, ինքը Ինքը պարտավոր չի սպորտի այդ բանը, քաղաքապետ Նիկանդրովը, այտենց, հասկանում եք, տարբեր պետության կառույցները, սպորտի նախարարությունից սկսած, քաղաքապետից եւ այլն եւ այլն, հասկանում եք, այնտեղ իրան գտնում են, որ դա պարտադիր է, որը որ ճիշտն է, այդտեղ երևի մտածում են, որ ես պետքա դիմեմ, նոր ինչ որ ուշադրություն դարձնեն կամ ես ասեցի իմ ուղերձի մեջ, հիմա ստեղ էլ ասեմ, որ ֆինանսի մասին խոս չի գնում, ես այն մարդ չեմ, որ ֆինանսի համար ինչ-որ կոչ անեմ, դրա յուրաքանչյուր մարդ իհարկե ունի դրա խնդիրը, բայց տվյալ պարագայում ես հիմա, գիտեք ոնց, հիմա ստեղ ոչ թե պրինցիպալ պա, բայց հիմա եթե ինձ պետք է հարավիրեն ենթադրենք մի հատ X գումարտան, շնորհակալ եմ, չեմ ուզում, որովհետև եթե իմ ասելուց հետո պետք է մարդիկ ինչ-որ բան անեն, պետք չի, գոնե ուղղակի թող ուշադրություն դարձնեն, մեծար են, շնորհավոր են, հաղթում են, գալիս են, հա, պետք է օթանավակայան մի հատ ինչ որ իրանց կողմից, հա, ասենց ասեմ, թիմ գա, հա, լրատվամիջոցա, TV-ա, որ իրանք պետք անեն, գան, նկարեն, լուսաբանեն, չէ՞ կարա տես չի։ Չէ՞ որ պետությունը ճանաչում են սպորտով ամենաշատը, մշակույթով եւ սպորտով։ Չէ՞ որ մենք քրնաջան, ես ունեմ բազմաթիվ վնասվածներ։ Ես վերջի 4 տարվա ընթացքում 4 անգամ իմ մեջքը վիրահատել են։ Էլ չխոսամ ձերքա, քիթա, ուրիշ խնդիրներ։ Չէ որ ես ուղղակի իմ առողջությունը վնասելով, հա, իմ կյանքը վնասելով գնում եմ բան եմ անում, դրոշ եմ բարձրացնում ու դրա դիմացել ոչ մի կոպեկ չեմ ստանում։ Հիմա մարդիկ ասեն, դե բա այլ ինչի՞ տա պետք, եւ այլն, դե հետ ես էլ դրանով եմ հիվանդ, հա, սպորտով։ Ես էլ իմ կյանքի նպատակը իշքան հնարավոր է երկար կարողանամ բարձրացնեմ իմ դրոշը, իմ գերագույն նպատակը այն է առավելևս պատերազմից հետո, որպեսզի ես իշքան հնարավոր է երկար ժամանակ կարողանամ հաղթեմ առավելևս թուրքիև ադրբեջանցի մարզիկներին, կարևոր չի կարատեի որ վարկածով է, WKF-ով է, WSF-ով է, Շիտորիու, Վադորիու այդ վարկածներով, կարևոր չի, կարևոր այն է, որ աշխարհ Եվրոպայի առաջնություններում ես հաղթեմ եւ իմ դրոշը բարձ, մեր դրոշը բարձրանա, հասկանում եք։ Հասկացա։ Մի հարց էսպիսի, իսկ դա ձեր մասնակցած առաջնությունները Եվրոպայի եւ աշխարհի, իրենք պաշտոնական բնույթ են կրում, թե չէ։ Իհարկե իրենք պաշտոնական բնույթ են կրում, ինչի մասն է խոսքը, եթե ոչ պաշտոնական բնույթ, այսինքն ես ձեզ ասում եմ, որ ստեղ համաշխարհային վարկածների մասին է խոսքը,
Ես էտի հիմ, այսինքն հիմնավորելը ընդհանրապես խնդիր չի, դու կարող եք մտնել համի մեջ, կարող եմ ես ձեզ այդ ինֆորմացիա տրամադրել, կարող եմ ասել, ցենք վարկածներ մտնեք իրանց էջում, տեսնեք թե ցենք ինչքան իրանք լուրջ վարկածների մասն է, էլի խոսքը էտի են միջազգային ինչ որ վարկածներ չի, որ աշխարհի առողջությունում 7 երկիր է մասնակցում, էլի, հասկանում եք։ Ի պատասխան Մարզիկի այս հայտարարությանը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից պատասխանում են։ Մենք բոլոր մարզիկներին, ով Հայաստանի դրոշում ներքո է մասնակցում, մենք բոլորին մեծարում ենք, հրախոսում ենք, բայց Կամո Ունանյանը ոնց որ ներկայացրել է, Կամոյի ոչ մի պաշտոնական առաջնությանը ինքը մրցանակակիր կամ հաղթող չի եղել, այսինքն կոնկրետ հստակ այն Եվրոպայի կամ աշխարհի առաջնություններին, որը պաշտոնապես ճանաչված է ֆեդերացիան, միջազգային ֆեդերացիայի կողմից անցկացվող եւ որոնք մեր մարզիկները գնում մասնակցում են։ Կամո Ունանյանը մասնակցել է մի քանի այլ իմ տեղեկատվությամբ տեղեկություններով ստացված այլ կատեգորիայի առաջնությունների, հա, մասնակցել է, կոնկրետ ասած, մենք հպարտանում ենք, որ մրցանակային տեղերը զբաղացը շատ լավ է, բայց երբ որ մեր մարզիկները զբաղացնում են հստակ պաշտոնական մրցումներում մրցանակային տեղեր, եւ կառավարության, եւ ԿԳՄՍ նախարարությունը, եւ ֆինանսական առումով, եւ ոչ ֆինանսական առումով մեր մարզիկներին բոլորին մեծարում է, շնորհում է տարեվերջյան պարգևատրություն, վարչապետի որոշումներով, տարբեր որոշումներով նրանց պարգևատրումը հասնում եւ շնորհը կոնկրետ պարգևներ։ Բայց իրապարագայում մենք ունենք մոնիտորինգ արած, եթե մենք Կամո Ունանյանը այսքան տարիների ընթացքում ունենար հստակ Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունների մրցանակային տեղ զբաղացած, ինքը մեր ցուցակներում հստակ կլիներ, բայց նա չկա, այսինքն պաշտոնական մրցումների ժամանակ ինքը չի մասնակցի, հաղթող չի ճանաչվել։ Մենք ֆինանսավորում ենք Հայաստանի կարատե ազգային ֆեդերացիան, որը օլիմպիական ընտանիքի անդամ է, նաև մասնակցում նրանց մարզիկներն են մասնակցում պաշտոնական մրցումներին, եւ նրանց մարզիկները, ովքեր գրավում են Եվրոպայում կամ աշխարհում մրցանակային տեղը, կառավարության կողմից, ԿԳՄՍ նախարարության կողմից արժանանում են հստակ պարգևների բոլոր որոշումների համաձայն։ Յուրաքանչյուր անձ ցանկացած սպորտում մասնակցել իրավունք ունի հիմնի իր մասնագիտական գիտելիքների եւ որակավորման հիմքի վրա կարող է հիմնել ակումբ, արդարադատության նախարարությունում գրանցվի, հիմնի ակումբ եւ աշխատի, ունենալով բարձրագույն մանկավարժական կրթություն, այդ բնագավառում եւ այլն եւ այլն։ Շատ ուրախ ենք, որ բայց ինչ անենք, Մարամ ջան, շատ ինչ են ասում, ոնց ասեմ, արժևորում ենք, կարևորում ենք այն մարդկանց, ովքեր նմանատիպ գործնություն են ծավալում, միայն կարանքը պարտանանք ասենք, բայց առավել ինչ անենք, ինչ ասելիքներ, որ ինքը ծածել է իր բիզնեսնա, իր աշխատանքնա, կարգավորումա, կանոնավորումա, ուրախ ենք, որ նմանատիպ աշխատանքներ տան, որ երեխաներին հասարակության փողոցից բերում են դահլիճ, որ զբաղվեն մարզաձևով, գովելիա միայն։